Սպասեք, մարդ, էս ինչ են անում։ Ապա կարգալույծ եղած հոգևորականի պատարագին ինչպես եք հասնում։ Իսկ ո՞վ է ասել, որ կարգալույծ է եղել։ Հայտարարվել է, մայրաթոռն է հայտարարել։ Կարգալույծ չի ձեզ Ուրեմն համար։ Կրկնում եմ, հայ առաքելական եկեղեցու կանոնագրքով նախատեսված բազմաթիվ կանոններ խախտած եւ սրբապղծություն իրականացրած մարդիկ չեն կարող որևէ իրենց որոշումները իմ համար գոնե որևէ արժեք չունեն։ Հա, հա։ Պարոն Պապոյան, ձեր ասածներին մարդիկ օծել են այդ հոգևորականներին։ Քահանաներին այսինքն չեք ընդունում, որ օծված են իրենք նույն կառույցի կողմից։ Բոլոր այն մարդիկ, որոնք որ իսկ այդպիսի հոգևորականները բազմաթիվ են ու շատ են, նրան, որոնք հետևում են այդ կանոնների կանոնագրքին, իհարկե համարում ենք եւ իհարկե նրանք մեր հոգևոր հայրերն են, բայց այդ մարդիկ միայն։ Ստեփան Ասատրյանը չի հետևում կանոնագրքին եւ պատարագ է մատուցում։ Սա ինչպես է դուք Երբեմն։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Լավ եք։ Պարոն Պապոյան, ինչպես են վեհափառը ազատել։ Բարև, եղբայր։ Ինչ գործընթաց է իշխանությունը գործադրելու Գարեգին Բ-ին հեռացնելու համար։ Պարոն Պապոյան, հարց եմ տալիս, ինչ եք արհամարհում։ Պարոն Պապոյան, հայտարարեց, որ ինչպես եք վեհափառին հեռացնելու, մայրաթոռ գնալու եւ ինչպես է Դուք ինչ եք ինձ հետապնդում։ Հետապնդում եք ինձ։ Այո, դուք ինձ հետապնդում եք։ Այո, ձեզ։ Տեսել եք։ Բարև ձեզ, պարոն Պապոյան։ Լավ եք, ժողովուրդ։ Պարոն Պապոյան, խնդրում եմ վարչապետի այսօրվա հայտարարությունը մեկնաբանեք։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ ենք, դուք լավ եք։ Կարող թողեք ժողովրդի հետ շփվեմ։ Չէ, դուք հետապնդում եք, թողեք ժողովրդի հետ շփվեմ։ Կարծես բոլորին ճանաչում եք, ձեր ծանոթներն են Իհարկե, ծանոթները չենք։ Մարդիկ էլ ձեզ նայում են ուղիղ եթերով, պարոն Պապոյան։ Ես այդ հազարավոր մարդկանց ուղարկում եմ այսպես սրտիկ։ Այո, այո, ապրեք, մենք։